5 բալ ուժգնությամբ երկրաշարժ Կապան քաղաքում, 4-ից 5 բալ Գորիսում եւ Քաջարանում։ Երկրաշարժին հաջորդել է 3.3 տասնորդական մագնիտուդ ուժգնությամբ 1 հետ ցնցում։ Վերասկիչ պալատի նոր նախագահը Լևոն Յոլյանն է։ Նստածույց ազատության հրապարակում հացբերողին ազատ արձակելու պահանջով։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է ճանապարհային ոստիկանության տուգանքները ժամանակին չվճարելու տույժերը վերացնելու նախագիծը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է ևս մեկ զինվորի կորստի մասին, ով վիրավորվել էր փետրվարի 25-ին Արցախի սահմանին տեղի ունեցած միջադեպի ժամանակ։ Դիմակավորված անձինք մուտք են գործել Հայփոստ ընկերության բաժանմունքներից մեկը։ Տեսախցիկներն արձանագրել են 3 անձի, ազդանշանը միանալու պատճառով նրանք չեն կարողացել հանցագործությունն ավարտին հասցնել եւ դիմել են փախուստի։ Եվրամիությունը երկարաձգեց Բելարուսին զենքի մատակարարման արգելքը։ Իրաքի զինված ուժերը Մոսուլում գրավել են Տիգրիսի կամուրջը։ Օսկարից հետո Էլթոն Ջոնն աստղերին ցուցադրել է հայոց ցեղասպանության մասին պատմող «Խոստու» ֆիլմը։ Հայաստանի ազգային հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական տնօրեն։ Մարտի 1-ից 2-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ, 3-ից 5-ը շրջանների մեծ մասում թույլ տեղումներ, արևելյան դաշտում սպասվում է մառախուղ։